Եթե ուզում եք ապրել առողջ եւ արժանի հակահարված տալ բարբերաբար ձեզ այցի եկող նյարդային գերլարվածությանը, ապա ձեր կյանքի գերզբաղված ճաշացանկը կազմելիս անպայման հիշեք նաեւ հանգստի մասին։ Բարև սիրելի հեռուստադիտող, Կենտրոն հեռուստալիքի եթերում կրկին ապրիր առողջ հաղորդաշարն է, որի շրջանակներում մենք անում ենք հները, որ ամեն ինչ, որպեսզի դուք ապրեք առողջ։ Ապրիլ առողջ հաղորդաշարի առաջին հատվածում էկրանների մոտ ենք հրավիրում բոլոր նրանց, ովքեր այս կամ այն կերպ բախվել են ոտնաթաթերի հետ կապված տարատեսակ խնդիրների, իր տեսակի մեջ տհաճ մի երևույթ, որը սխալ են տրված կոշիկի կամ որևէ այլ մի պատճառով, այցի է գալիս մարդուն դերմանուկ հասակում և շարունակում անհանգստացնել նրան մինչև խոր ծերություն։ Այս մասին առավել մանրամաս են մասնագետի խոսքում։ Այսօր ակտուալ է դարձել ոտնաթաթերի խնդիրը։ Բավականին լայն արդեն տարածում ունի մեր ժողովրդի մեջ այդ պրոբլեմը, որը որ ոչ միայն ազդեցություն է թողնում հենց ոտնաթաթի վրա, հետագայում երբ որ դա մի փոքր աչքաթող են անում, արդեն սկսում է ազդել նաև այլ հատվածների վրա, թե ողնաշարի վրա, կոնքազրային հոդերի վրա եւ այլն եւ այլն։ Ես ինչ կուզենայի նշել, որ մի փոքր ավելի ուշադիր լինեն, ավելի զգոն լինեն, հատկապես երեխաների նկատմամբ, որպեսզի ավելի վաղ ժամանակում փորձեն մասնագետները կանխել այդ պրոբլեմը, որպեսզի նա չտարածվի։ Ծնողները լավ կլինի, որ մի փոքր ուշադիր լինեն երեխաների կոշիկներին։ Իսկ այդ ուշադրությունը ոնց պետք է լինի, ուղղակի նայեն, տեսնեն, թե կոշիկը ինչ ձևով է մաշվում։ Եթե հանկարծ նկատեն, որ կոշիկի ինչ-որ մի հատված ավելի շատ է մաշվել, ասենք, եթե տեսնում են մի փոքր կրունգի մի կողմը ավելի շատ է մաշվել, քան մյուս կողմը, այս դեպքում արդեն պետք է ուշադրություն դարձնել, որովհետև այդպես պետք է չլինի։ Եթե ոտնաթաթի խնդիր չկա, կոշիկը պետք է մաշվի հավասարաչափ։ Հա, որովհետև լինում որ մի կողմը բավականին դրվ արդեն մաշվել է, կամ ոտնաթաթի տակի առջև այդ մասում արդեն կոշիկը ծակվել է եւ այլն, այդ ամեն ինչը խոսում է ոտնաթաթի խնդիրի մասին։ Նման բան նկատելուց հոտ կտան, որպեսզի անպայման դիմեն մասնագետի։ Ոտնաթաթի խնդիրը, երբ որ սկսվում է, սկզբնական շրջանում ուղղակի առաջանում են երկար քայլելուց կամ երկար ոտքի վրա մնալուց ոտնաթաթի շրջանում հոգնածություն կամ ցավ, հա, սկզբնական շրջանում այդ ձևով է արտահայտվում։ Երբ որ խնդիրը մի փոքր ավելանում է, հա, խորանում է, այս դեպքում արդեն ոչ միայն երկար քայլելուց կամ երկար կանգնելուց, ուղղակի զուտ օրվա վերջում շատ հնարավոր է, որպեսզի առաջանա բավականին ցավեր։ Եվ այդ ցավերը լինում են ոչ թե միայն ոտնաթաթի ուրեմն շրջանում, այլ ավելի վեր, երբ որ արդեն խնդիրը ավելի ինձ խորն է, արդեն այսպես վիզուալ, երբ որ նայում են ոտնաթաթին, արդեն տեսնում են անգամ դեֆորմացիաները, հա, եւ ոսկրային, եւ ոտքի թաթի դիրքի, ուրեմն ոչ ճիշտ դիրքը, եւ անգամ շատ կարճ տարածություն քայլելուց հետո մարդիկ լուրջ ցավեր են ունենում, գանգատներ եւ այլն, միջև անգամ այտուցներ։ Ոտնաթաթը հատվածն է, որ առաջինը հատակի հետ, հողի հետ ինքն է շփվում, այսինքն առաջի ուրեմն հարվածը, կոպիտ ասած, ինքը վերցնում է իր վրա։ Մարդու հենաշարժողական ապարատը այնպես է ստեղծված, որ ինքը պետք է անպայման կատարի, այսպես ասած, ամորտիզացիոն ֆունկցիա, թե ողնաշարի կորությունները, թե ոտնաթաթի այդ կորությունները, եւ երբ որ ոտնաթաթի հետ կապված այդ խնդիրը լինում է, ուղղակի այդ առաջի ամորտիզացիան, որը պետքա լինի, ինքը կորում է կամ ուղղակի քչանում է, եւ բնականաբար մարդը դրանից հետո չի դադարում վազել, հա, քայլել, ցատկել, դրա համար արդեն այստեղ այդ ոտնաթաթի ֆունկցիան, ամորտիզացիոն ֆունկցիան իր վրա վերցնում են վեր ավելի գտնվող հենաշարժողական ապարատը, այսինքն ծնկան հոդերը, կոնքազրային հոդերը, եւ շատ-շատ դեպքերում բավականին տուժում է մեր ողնաշարը, երբ որ ունենում ենք ոտնաթաթի հետ կապված խնդիր, որտեւ տեղից ողնաշարը իր վրա բավականին մեծ ծանրաբեռնվածություն է կրում, նամանավանդ գոտկասրբանային հատվածը, սա մեր ծանրության կենտրոնն է, եւ երբ որ արդեն ոտնաթաթի խնդիր է լինում, ինքը այդ ուրեմն ֆունկցիան էլ է վերցնում իր վրա։ Եվ այդ իսկ պատճառով նաև ես սկզբում նշեցի, որ չի բացառվում, որ առաջանա ողնաշարի հետ կապված ուրեմն խնդիրներ։ Այստեղ արդեն կեցվածքի շեղում, երբ որ մի փոքր խորանում է արդեն սկալիոզներ, ողերի ռոտացիաներ, կիֆոզներ եւ այլն։ Ну, բնականաբար դրանից հետո նաև առաջանում է մկանակապանային որոշակի ուրեմն խնդիրներ, եւ
որը իր հերթին նաև միջև անգամ կարող է բերել գլխացավերի, գլխապտույտների, այդ միատանիչիսկի սինդրոմները, երբ որ արդեն ոտնաթաթեր պատճառով առաջանում են, ուրեմն սկալիոզ, անկեցվածքի շեղում, շատ ժամանակ ամբողջ ուշադրությունը սկսում են դարձնել ողնաշարին, փորձում են դա շտկել, այդ պրոբլեմը վերացնել եւ այլն եւ այլն։ Բայց այստեղ մի քիչ ավելի պետք է զգոն լինել եւ գտնել հիմնական պատճառը։ Ճիշտ է, ոչ միշտ է, որ ոտնաթաթն է լինում սկալիոզի պատճառը, բայց շատ-շատ դեպքերում հենց սկալիոզի պատճառը լինում է ոտնաթաթի հետ կապված պրոբլեմը։ Համար այս դեպքում անպայման պետք է սկսել պայքարել պատճառի դեմ, հետո նոր անցնել հետևանքին։ Շատ ժամանակ ոտնաթաթի հետ կապված խնդրի բերում է ոչ ճիշտ կոշիկները, այսինքն ընտրությունը կոշիկների, եւ այս դեպքում ես ուղղակի խորհուրդ կտամ, որպեսզի երեխաների համար նաունատ կոշիկ ընտրելուց անպայման հետնամասը լինի բարձր եւ ֆիքսված, հա, նամանավանդ ամառվա շրջանում բոլորը երբ անցնում են ամառային կոշիկների, արդեն այնտեղ ընդհանրապես ոտնաթաթի ֆիքսում չկա, որ այդքան ճիշտ չի։ Եվ իհարկե սա ցավոտ կողմ է կանանց համար, բարձր կրունկները, որը որ կարող են առաջացնել բավականին լուրջ խնդիրներ, լայնակի հարթաթաթությունը, կամ երբ որ տեսնում են ժողովրդի մեջ տարածված, ասում են կոճա, հա, առաջացել բութմատի, առաջի մատի ուրեմն շրջանում, կամ շատերը կարծում են, որ դա ոսկորա աճում, շատերը մտածում են, որ ասում են աղեր է հավաքվել, եւ այդ իսկ պատճառով չգիտեմ ինչու սկսում են դադարել աղուտելուց կամ բավականին քչացնում են, դա այդպես չի, դա այդ աղի հետ կապ չունի, դա ոսկոր չի աճում այնտեղ, դա ուղղակի դեֆորմացիա է գնում տվյալ ոսկորի հատվածում, այսինքն մեծ մատը, առաջին մատը ինքը սկսում է դեֆորմանալ դեպի դուրս, իսկ այն ոսկորը, որը այդ միացման պլյուսնի վրա կոչ տենց է կոչվում, ինքը սկսում է դեֆորմանալ դեպի ներս, դրա համար արտահայտվում են, իսկ դրա համար շատ լավ պատճառը բարձր կրունկները, կնոջը ասել բարձր կրունկ մի հարկի, դա հանցագործություն է, բայց գոնե շատ այնպես այսպես ասած անհրաժեշտության դեպքում մի քանի ժամով, եթե կա հնարավորություն, ուղղակի պետք է հրաժարվել այդ բարձր կրունկներից։ Ճիշտ է, այսպես մենք ասացինք, որ բարձր կրունկները բացասական ազդեցություն են թողնում ոտնաթաթի վրա, բայց նաև բացասական ազդեցություն թողնում են բարակ տակերով կոշիկները, բարակ եւ փափուկ, փափկությունն էլ բավական մեծ նշանակություն ունի։ Դրա համար ցանկալի է, որպեսզի կրունկի հատվածը մի փոքր ունենա բարձրություն, լինի ինչ-որ չափով կոշտ, այսինքն այդ փափկությունը չլինի, հա։ Եվ ես նորից նշում եմ, որ հետևի հատվածը պետք է լինի բավականին, ուրեմն բարձր եւ ամուր, այդ մասիկանման ուրեմն կոշիկներից նույնպես պետք է հրաժարվել։ Գանգատների մասին ես նշեցի, սկզբնական շրջանում առաջանում է ոտնաթաթերի շրջանում հոգնածություն, ցավեր, երկար ոտքի վրա ուրեմն մնալուց կամ երկար քայլելուց, հա։ Այս դեպքում կարելի է ուղղակի դիմել մասնագետի, երբ որ երեխաների մոտ նկատում են կոշիկների ոչ սիմետրիկ մաշվածություն։ Երեխաներին դեռ հնարավոր է շտկել կամ գոնե պրոցեսը կանգնացնել, մեծ տարիքում արդեն շտկել դա հնարավոր չի, ինչ որ չափում միայն ասենք վիրահատական միջամտությամբ, բայց դե շատ դեպքերում դա էլ լիարժեք արդյունք չի տալիս, ուղղակի այս դեպքում մեծ տարիքում հնարավոր է լինում, եթե պրոբլեմի պատճառով առաջացել են ցավեր, ուղղակի վերացնել ցավերը եւ կանխել հետագա զարգացումը, բայց շտկել, վերացնել պրոբլեմը, դա արդեն մեծ տարիքում հնարավոր չի։ Համար երեխաների համար, եթե կա, ասենք երեխան, եթե երկար քայլեց, երկար խաղաց, եկավ տուն, նշեց, որ ոտքերը ցավում է, հոգնել է, այս դեպքում արդեն պետք է դիմել մասնագետի։ Ցավոք սրտի, երբ որ արդեն մեզ դիմում են, մի քիչ ավելի բաց թողնված վիճակ ալինում, որը շտկելը բավականին էլի եւ երկարատև է, հա, եւ ավելի ուրեմն դժվար է լինում դիմելուց։ Շատերը ուրեմն նկատում են երեխաների մոտ
ոտնաթաթի ուրեմն եւ սխալ դիրք, հա, այսինքն իրանք նկատում են, որ երեխան կանգնելուց ուղղակի ոտքերի ներսի մասը ավելի այսպես թեքա։ Շատ դեպքեր են եղել, որ դիմել են ողնաշարի համար, բայց պարզվել է, որ ոտնաթաթի հետ կապված է խնդիրը։ Եվ այս դեպքում արդեն պետք է կատարել համապատասխան դիագնոստիկա, ոտնաթաթի ուրեմն պրոբլեմների համար դիագնոստիկան բազմազան է։ Եվ կա պլանտասկոպ դրա համար, եւ կա պլանտոգրաֆ դրա համար, համակարգչային դիագնոստիկա է, եւ վերջո կա ռենգեն։ Սկզբնական շրջաններում հարթաթաթության ռենգենով միգուցե ոչինչ չտեսնել, հա, որտեղ այնտեղ դեռ ոսկրային ինչ-որ բաներ չկա։ Բայց կա, ասենք, համակարգչային դիագնոստիկա, որը որ ցույց է տալիս, թե երեխան կամ տվյալ մարդը ոտնաթաթի որ հատվածի վրա ինչ ուժով է հենվում։ Եվ արդեն այնտեղ պարզ երևում է, որ կրունկի վրա ավելի շատ է, ոտնաթաթի վրա ավելի շատ է, եւ պլանտասկոպի վրա նույնպես պարզ երևում է, խնդիր կա թե ոչ։ Մեծահասակները, երբ որ արդեն դիմում են, արդեն այնտեղ բավականին sense վիզուալ, երբ որ մարդը անգամ ոչ մասնագետ է, երբ որ նայում է ոտքին, ոտնաթաթին, նա տեսնում է արդեն, որ այնտեղ կա բավականին, ուրեմն, լուրջ փոփոխություններ։ Մեզ մոտ կոնկրետ անկախ ամեն ինչից մենք կատարում ենք այդ համակարգչային դիագնոստիկան, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ ընտրենք բուժման, այսպես ասած, եղանակը կամ օգնելու ուրեմն միջոցը։ Ամենատարածված միջոցներից մեկը դա կոշիկի միջի ներդիրներն են, ստելկաները, այսպես ասած, որոնք լինում են եւ պատրաստի, եւ անհատական։ Անհատականը ինչով է տարբերվում պատրաստի այդ ներդիրներից, որ դա պատրաստվում է հենց տվյալ մարդու ոտնաթաթի վրա, ստանալով տվյալ մարդու ոտնաթաթի ձևը։ Չէ՞ որ ոչ միշտ է, որ մարդու մոտ երկու ոտքերն էլ միանման, այսինքն պրոբլեմ ունեն։ Լինում է մի ոտքը շատ, մեկը քիչ, կամ մեկը կա, մեկը չկա։ Այս դեպքում անհատական, ուրեմն մոտեցումը, անհատական ներդիրներ պատրաստելը ավելի նպատակահարմար է։ Երբ որ դիմում են մեզ, մենք կատարում ենք նախարաջին այդ դիագնոստիկան, դիագնոստիկայի հիման վրա արդեն համապատասխան ներդիրները ընտրում ենք։ Մեզ մոտ անհատական ներդիրների առավելությունը ինչումն է, որ իրանք պատրաստվում են հենց հիվանդի ներկայությամբ 20-25 րոպեում։ Հիվանդը, երբ որ դա կրում է, ինքը ուղղակի ցանկացած կոշիկ հագնելուց հանում դնում է մեջը։ Երեխաների համար էլ նաև կա այդ ներդիրներից անհատական, եւ էլի առավելությունը ինչու՞մն է այդ անհատական ներդիրների, ուղղակի ես նկատել եմ, որ շատ երեխաներ ուղղակի ներդիրները կրելուց գանգատվում են, նեղվում են, ասում են ծանր է, ցավացնում է եւ այլն։ Դրա համար այստեղ մի քիչ ավելի մոտեցում է երեխաներին, պետք է ավելի զգույշ լինել, որպեսզի ինքը կրի դա, ոչ թե մեկ ժամ հագնի ու հանի։ Այս դեպքում մեր անհատական ներդիրները բավականին թեթև են։ Ներդիրը տալիս է ոտնաթաթին ճիշտ ձևը։ Երբ որ ոտնաթաթը ստանում է ճիշտ ձևը, քայլելուց, ուրեմն կանգնելուց, որ իր մոտ այդ ամորտիզացիան արդեն ապահոված է լինում։ Եվ այսպես ասած, ներդիրը կատարում է հիմնականում այդ ֆունկցիան, որպեսզի լիցքաթափի այն լարված մկանները, որոնք ոչ լարվել են ոտնաթաթի ոչ ճիշտ դիրքի պատճառով։ Իհարկե, նաև անհատական ներդիրները պատրաստելուց կարելի է ոչ թե միայն կոնկրետ հարթաթաթության, հա, խնդիր լուծել, որովհետև հարթաթաթություն ասել, որ ասում ենք, ինքը մեծ չլայն հասկացողություն, այնտեղ կարա լինի եւ այդ առաջին մատի դեֆորմացիա, եւ առաջանում են ուրեմն ոտնաթաթի տակի մասում մազոլներ, եւ երեխաների մոտ այդ վալգուսնայ ուստանովկա ստոպ, այս այսինքն դեպի sense ներսա դնում, այստեղ պետք է անպայման նաեւ կոռեկցիա անել կրունկի այդ հատվածը, եւ այդ առումով բավականին ուրեմն ունենք միջոցներ։ Կինեզիս բժշկական կենտրոնը զբաղվում է հիմնականում հենաշարժողական ապարատի պրոբլեմներով։ Ունենք մի քանի բուժման մեթոդներ, դա կինեզիթերապիան է, դա կրիոթերապիան է, դա օզոնոթերապիան է, դա բիոլոգիական հետադարձ կապ բուժական ֆիզկուլտուրայի միջոցներից է։ Մենք այսքան խոսեցինք ներդիրների մասին, հա, հարթաթաթության կամ ոտնաթաթի պրոբլեմների ժամանակ, բայց
այստեղ նաև շատ մեծ դեր ունի ուրեմն վարժությունները նամանավանդ երեխաների համար, որտեվ եթե կա հնարավորություն դեռ բուժել, ուրեմն անպայման դա պետք է մի փոքր կոմպլեքս լինի, ոչ միայն ներդիրը առան, գնեցին, դրեցին, հա, եւ մտածեմ, որ վերջ, խնդիրը արդեն լուծված է, չէ, այստեղ մի քիչ ավելի նաև պետք է ուշադրություն դարձնել այդ մկանները, որոնք որ պատասխան են տալիս այդ մկանները, կապանները ոտնաթաթի դիրքի, ճիշտ դիրքի համար, նաև դրանց պետք է աշխատացնել, զարգացնել, որպեսզի վերջնականապես վերացնել այդ պրոբլեմը։ Դրա համար նաև այստեղ զբաղվում են վարժություններով, հատուկ վարժությունների մեթոդիկա է, հատուկ մոտեցում է, նույնպես համակարգչային ուրեմն մեթոդ է, վարժությունները կատարում է համակարգչի հսկողության տակ, այսպես ասած։ Եվ նաև ունենք օրթոպեդիկ սալոն, որտեղ վաճառք են դրված այդ օրթոպեդիկ ապրանքները, ոչ միայն ներդիրները, ոտնաթաթի, այլ օրթոպեդիկ բարձեր, կորսետներ, էկզապրատեզներ, վերին վերջույթների համար, տրավմաների համար, պրոբլեմների համար, բավականին ուրեմն ապրանքներ։ Խորհուրդ կտամ մեր ժողովրդին, որ դիմեն մասնագետի հենց գանգատների սկզբնական ուրեմն առաջացման շրջանում, սկզբնական շրջանում պրոբլեմը վերացնելը, կանգնացնելը, կանխելը բավականին ավելի հեշտ է, քանց երբ որ արդեն բավականին դա խորանում է, եւ ավելի ծախսատար է լինում մարդու համար, եւ ավելի ուրեմն երկար ժամանակ է պահանջում։ Այս հավատարությամբ գրեթե ցանկացած մարդով, որ ուշացրել է, երբ որ արդեն այդ ամեն ինչը անցնում է, այդ փուլը անցնում է, ինքը միշտ ասում է, ինչու էս շուտ չէի դիմում։ Մեր կենտրոնը իր ամբողջ անձնակազմով պատրաստ է օգնել, աջակցել, ինչով կարող ենք։ Ավելացնեմ միայն, որ այս օրերին Կինեզիս օրթոպեդիկ սերահում էկզապրոտեզների համար գործում է 40-50% զեղչ։ Ապրիլ առողջահաղորդաշարի այս հատվածում խոսելու ենք մի թեմայից, որն ըստի սուզում է աշխարհի բոլոր երիտասարդ մայրիկներին։ Խնդիրը հետևյալն է. ինչու են երեխաները լաց լինում։ Այո, բոլոր երեխաները լաց են լինում, եւ դա բնական է։ Ավելին, լացումը նույնիսկ հիանալի առողջության տեր փոքրիկները։ Ու եթե որևէ մայր ձեզ ասում է, թե իբր իր երեխան երբեք լաց չի լինում, նա կամ ճիշտ չի ասում, կամ գուցե այդ երեխան հիվանդ է։ Ծնվելուց հետո պետք է մի քանի տարի անցնի, մինչեւ երեխան ձեզ կկարողանա պարգևել առանց արցունքների օր։ Իդեպ նշեմ, որ ունկները բոլորովին էլ վնասակար չեն երեխայի համար։ Այս մասին առավել մանրամասն են առաջարկվող տեսանյութում։ Երեխաները լաց են լինում երկու հիմնական պատճառով։ Նախ, որովհետև աշխարհ գալու պահից սկսած նրանք ունենում են տարբեր պահանջմունքներ, որոնց վերահսկել չեն կարողանում, երկրորդ, որովհետև աշխարհին իրենց դժբախտության, տառապանքների ու հուսախապությունների մասին հայտնելու այլ եղանակ նրանք չգիտեն, եւ իրենց բողոքը այլ կերպ արտահայտել չեն կարողանում։ Եթե փոքրիկը առողջ է, ավելի լավ է կյանքի առաջին 5 կամ 6 ամիսներին նրա հետ վարվել քնքշությամբ, բայց վճռականորեն, սակայն շատերը առաջին երեխային դաստիարակելիս սխալ են թույլ տալիս, երբ ոչ մի քայլ նրանից չեն հեռանում, որի հետևանքով մոր բոլոր հույզերն ու ապրումները փոքրիկի համար ակնհայտ են դառնում։ Այն մայրը, որը շունչը պահած կռանում է լսելու, թե շնչում է արդյոք իր քնած փոքրիկը, գուցե ժամանակի ընթացքում սկսի տարապել այն բանից, որ իր երեխան քնում է ոչ այնքան խորը քնով։ Ճիշտ նույն կերպ, եթե մայրը վախենում է, որ չի կարող ճիշտ գրկել երեխային, եւ անընդհատ դնում եւ վերցնում է նրան, ապա նրա երեխան կարող է շատ դյուրագրգիռ դառնալ։ Իսկ այն մայրը, որ երեխայի խնամքի հետ կապված ամենապարզ արարողություններն այնպես է կատարում, կարծես բուժքույր դառնալու համար քննություններ է հանձնում, այնպիսի գրգռվածության կհասցնի իր զավակին, որ վերջնականապես կփչացնի նրա բնավորությունը։ Եթե մենք սկսենք երեխաներին զվարճալի գազանիկներ համարել, որոնք իբրև ստեղծված են մեզ ուրախություն, այլ ոչ թե հոգսեր պատճառելու համար, ապա անմիջապես ճակատամարտի կեսը կշահենք։ Այլ կերպ ասած, որքան քիչ ապրումներ ունենանք, որքան ավելի ճկուն լինենք, սիրալի ու ինքնավստահ, այնքան երեխան ավելի կցանկանա հազվադեպ լաց լինել։ Բայց նույնիսկ այդ դեպքում հնարավոր չի լինի նրա արցունքներից լիովին խուսափել։ Լացը դադարեցնելու համար բոլոր հնարքներն ընդունելի են, կարևորը լոկայն է, որ դրանք սովորական չդառնան։ Որոշ ծնողներ լուրջ սխալ են թույլ տալիս, երբ երեխային մահճակալից վերցնում ու գրկում են միայն այն ժամանակ, երբ նա լաց է լինում։ Երեխան արագ կհասկանա, որ լացը պարգևատրվում է ծնողական
սիրով եւ ավելի մեծ հաճույքով կհանձնվի լացի տարերքին։ Իհարկե չի կարելի ուշադրություն չդարձնել երեխայի արցունքներին, բայց ավելի իմաստուն կլինենք, եթե նրան ավելի շատ սիրենք այն ժամանակ, երբ արցունքներ չկան։ Բոլորը, ովքեր առիթ են ունեցել շփվելու երեխաների հետ, գիտեն, թե երբեմն նրանք որքան սրտակեղեք են լացում, սակայն մեկ րոպե անց կարող են ուրախ ծիծաղել։ Երեխաները ծայրահեղականներ են, հատկապես արցունքների հարցում։ Այդ մասին չի կարելի մոռանալ և պետք է հանգիստ վերաբերվել նրանց լացին։ Տարիների ընթացքում երեխայի աճի հետ միասին բնականաբար անհրաժեշտ է ավելի ու ավելի քիչ ուշադրություն դարձնել նրա արցունքներին, սակայն կարող եք չկասկածել, կյանքի առաջին 2 կամ 3 տարիների ընթացքում նա հաճախակի և շատ բարձր լաց լինելու, և դուք նրան հանգստացնելու համար պետք է բավական մեծ ջանքեր գործադրեք։ Սակայն հիշեք, մանկիկը այդ առումով մեզանից ոչինչով չի տարբերվում։ Մենք ձեզ հետ միասին շատ ավելի հաճախ ենք լաց լինում, քան թվում է, միայն այն տարբերությամբ, որ մեր դառնությունները մենք ներսում ենք պահում։ Երեխան դեռևս այդպես վարվելու ընդունակություն չունի, և դեռ շատ տարիներ պետք է անցնեն, մինչև որ սովորի։ Այո, վերջ, ինձ մնում է հիշեցնել միայն, որ ապրիլ առողջահաղորդաշարը կոչված է օգնելու ձեզ ձեր առողջության պահպանման կարևոր գործում։ Շարունակեք զանգահարել մեզ առողջական ցանկացած խնդրի հետ կապված առաջատար բժիշկների կողմից օգտակար և բովանդակալից հեռուստախորհրդատվություն ստանալու համար։ Մենք չենք անտեսում ոչ մի հեռախոսազանգ և անում ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի մեր բոլոր հեռուստադիտողները ստանան իրենց ուզող հարցերի պատասխանները, գտնեն իրենց բժշկին և վերջնականապես ազատվեն իրենց ուզող առողջական խնդիրներից։ Ապրեք առողջ, հանդիպենք։